Ողջունում ենք ձեզ հարգելի հետևորդներ և սիրով ձեզ ենք ներկայացնում Samsung-ի նոր խելահեղ մոդել A80-ի տեխնիկական բնութագիրը։ Տվյալ մոդելը ունի 6 և 7 ձույն Super AMOLED դիսպլեյ։ Հեռախոսի աշխատանքի համար պատասխանատու 8 միջուկանի Snapdragon 730 պրոցեսոր, 8 GB RAM, բավականին լավ պարամետրեր։ Բազմաֆունկցիոնալ տեսախցիկ 360 աստիճան պտտվող, որի շնորհիվ կարող ենք անել սելֆի հենց հիմնական 48 մեգապիքսելով։ Շեշտեմ նախօրոք այն, որ սա նախատեսված չէ ծանր խաղերի համար։ Մի փոքր խոսենք առավելությունների մասին։ Հեռախոսը ունի ինտելեկտուալ ծրագիր, որը վերահսկում է հեռախոսի աշխատանքը, անկախ նրանից, թե դուք առօրյայում ինչպես կօգտագործեք հեռախոսը։ Ինտելեկտուալ ծրագիրը ավտոմատ կերպով կարգավորում է թե պրոցեսորի, թե RAM-ի և թե տեսախցիկի աշխատանքը, ինչը հեռախոսի աշխատանքը դարձնում է էլ ավելի ստաբիլ և ինչը իր հերթին երկարացնում է մարդկոցի կյանքը։ Գիտենք, որ սովորաբար երաժշտությունը և ընդհանրապես ձայնը հասանելի է դառնում հիմնական դինամիկից, որ իր հերթին լինում է հեռախոսի ստորին հատվածում, իսկ A80-ի դեպքում ձայնը լսվում է հենց դիսպլեյի վրայից։ A80 մոդելի մասին կլսենք շատ գովեստի խոսքեր և միմիայն պլյուսներ, և կուզենամ վերջում ավելացնել այն, որ Red Store խանութսրահը իր խորին շնորհակալությունն է հայտնում ձեզ մեր խանութսրահին վստահելու և մեր խանութսրահից օգտվելու համար։ Հարցերի դեպքում զանգահարեք կամ գրեք մեկնաբանություններում։ Շնորհակալություն և հաջողություն ձեզ։